Ես չգիտեմ դու քանի հատ պրոբլեմ ունես, բայց ամենամեծ պրոբլեմը, որ քո կյանքում պէտք է բժշկուի, ինչ վիճակի մեջ էլ լինես, որ դու Յիսուսի վրայ չկասկածես։ Պրոբլեմը Աստծուն չվստահելն է։ Երիտասարդ եղբայրներ, քույրեր, կյանքում պրոբլեմը Աստծուն չվստահելն է, նրա խոստումներին չվստահելն է, նրա խոստումների վրա կասկածելն է։ Մի հատ պրոբլեմ կա մարդի կյանքում, անգամ երկու հատ չկա։ Մնացած անբուժելի հիվանդությունները, մարդկային ուժերից վեր պրոբլեմները, ինչ վիճակներ կան, դրանք պրոբլեմ չեն, դրանք հարթվում են Աստծո խոսքի վրա եղած հավատքով։ Դրանք լուծվում են ամեն մեկ իր ժամանակին։ Ուրեմն, սիրելիներ, մեզանից կախված է, դու ես որոշում, դու ես թույլ տալիս, դու ես ընտրում քո հավատքի առաջնորդին։ Դու իրավունք ունես, ազատ կամք ունես, թույլ չտալու, որ քո հավատքի առաջնորդը դառնա երևույթը, հիվանդությունները, պրոբլեմները, սատանայի սուտ մտքերը։ Դու քո ընտրությունը իրավունք ունես տալու Աստծո խոստումներին, անկախ վիճակից դու կարող ես սա անել։ Եվ ովքեր որ դա անում են, Տերը իր խոսքերը հաստատում է հրաշքներով ու նշաններով։